Նորից սահմանի շատ նարված էր և հայկական կողմը օգտագործել է նոր զինատեսակներ, ավելի հզոր և ուժեղ։ Ինչն էր պատճառը, որ ապրիլին դա չէր օգտագործել սկզբին, հա, քարոզիա ճակատամարտի օրերին։ Այդ զգուշավորություն եք տեսնում։ Ես տեսնում եմ ավելորդ զգուշավորություն ոչ թե այդ օրվա կապակցությամբ, այլ նախորեին, այսինքն վերջի, պետք է ասեմ, կարնվազը 2011 կամ 12 թվականից Ռամիլ Սաֆարովի հերոսացումից հետո, ոչ թե մենք պետք այսօր ասենք, պետք է վերանայվի նոր զենքեր բերվեն եւ այլն։ Այն ժամանակ 2012-ը, 2012 թվականին ես պատիվ եմ ունեցել դա ասելու, որ իրավիճակը փոխվել է եւ քանի որ արձականքը միջազգային հանրության եղել է նույն ձևի, ինչպես մեր գործողությունը, արձականքը միշտ լինում է գրեթե հավասարազոր քո գործողությունների։ Դրանք անհամաչափ էին, համաչափ չէին այդ գործողությանը, որը տեղի ունեցել։ Ես կարծում եմ, որ Հունգարիայի հետ օրինակ հարաբերությունները խզել չէ, որ հետո մենք էլի վերականգնեցինք, այսինքն դա ինչ խնդիրներ են։ Ես գտնում եմ, որ այստեղ ահա դիվանագետներ, որոնք ունեն շտեմարան հարուստ գործողությունների, այդտեղ կարող են դառնային։ Այնինչ մենք մոռացության տվեցինք դա։ Ուղղակի մոռացվեց, զուտ հիշում ենք, որ Գուրգեն Մարկարյանը։ Այսինքն այդ ձեռքի չկիրառումը, որը ունենք։ Այո, ես կարծում եմ ավելի քան ավելորդ զգուշավորություն է։ Այսինքն ան դա ապացույց է, որ այդ ժամանակ պատրաստ չէ, լինի դա հետախուզական թերացումների, լինի դա այլ առաջի գծի վրա պատասխանատվությունը կրող անձանց, դա արդեն կապ չունի։ Դա կապ ունի այն, որ երբ որ դու դա անում ես մինչ այդ քարորյա ճակատամարտը, նշանակում է թերացումները եղել են, առնվազն կրկնում եմ, վերջի 4-5 տարվա ընթացքում։